Մենք շատ հույս ունենք, որ այս արահետը ավելի կավելացնի Խնձորեսկ այցելող զբոսաշրջիկների թիվը, ինչպես որոշ տվյալներով սա երկրորդ ամենաշատ այցելվող վայրն է Գառնիից հետո եւ հետեւաբար հույս ունենք այս արահետի եւ մնացած այլ նախաձեռնությունների շնորհիվ կպահի իր դիրքերը։ Այս ամառվա ժամանակահատվածում այցելուների քանակը ավելի շատ է լինում։ Նու միջինը կարող է 500-ից 700 այցելու լինի տարածքը օրական կտրվածքով։ Այս ամառվա ժամանակահատվածին այդքան լինում են։ Օր ա լինում, որ մի քիչ ավելի շատ է լինում։ Այս պահին գտնվում ենք Մկրտչյան վարդապետի գերեզմանում։ Արահետների հետ համատեղ բարեկարգման աշխատանքներ կատարվեց նաև այս տարածքում, տեղադրվեցին համապատասխան վահանակներ, ցուցանակներ, որոնք շատ մեծ նշանակություն ունեն տարածքի համար, քանի որ տարածքը ինքը ծավալուն, շատ ծավալով, մակերեսով մեծ է, մոտորապես 128 հեկտար չափով տարածք է մեր տարածքը։ Այդ ցուցանակները մեր այցելուներին շատ օգտակար են, որպեսզի կարողանան կողմնորոշվել ինչ ուղղությամբ գնալ մեր պատմամշակութային տարածքները։